Hallelujah, Tere Isus. Դու սուրբ ես մեր կյանքերում, Տեր. Դու սուրբ ես եւ հավիտենական Հայր Աստված. Մենք սիրում ենք քեզ, Տեր. Մենք ողջունում ենք քո մուտքը մեր կյանքերում. Մենք շնորհակալություն ենք հայտնում, Տեր, որ այցելեցիր ամեն մեկիս, որ փրկում ես ամեն մեկիս. Շնորհակալ ենք, Տեր, որ քո անունը կանչողները փրկություն ունեն. Գոհանում ենք քեզանից, Հայր. Երկրպագում ենք քեզ, Տեր. Մեծարում ենք քեզ, Սուրբ Աստված. Դու ես մեր Աստված, դու ես մեր Վահանը, դու ես մեր Փրկիչը, դու ես մեր ապավինությունը. Մենք քեզ ենք հուսացած, Հայր. Թեև անցնենք մահվան շուքի ձորով, մենք մահից չենք վախենա, որովհետև դու ես հեղինակը, որ չվախենանք, որովհետև դու ես գլխավորը, որ չվախենանք. Դու մեր Աստվածն ես, մենք սիրում ենք քեզ, Տեր. Փառք ենք տալիս քեզ, Հիսուս. Քեզ ուսացողները, Տեր իմ Աստված, օրհնված են, քեզ ուսացողները փրկված են, քեզ ուսացողները բժշկված են. Մենք գոհանում ենք քեզ, Տեր, որ ունենք, Տեր իմ Աստված, այդ համարձակությունը, որ մոտենանք քո գահին, Տեր. Շնորհակալ ենք, Տեր, մոտենանք եւ վերցնենք այն, ինչ որ ավատքով մեզ ապատկանում. Մենք օրհնում ենք քեզ եւ գալիս ենք քո գահի առաջ եւ խնդրում ենք, Տեր, մեր ազգի փրկությունը, մեր ազգի վերականգնումը, մեր ազգի բժշկությունը, Տեր. Մենք սիրում ենք քեզ, Հայր. Փառք ենք տալիս քեզ, սիրելի Հիսուս. Շնորհակալ ենք, Սուրբ Օգի, որ բնակվում ես մեր ներսում. Շնորհակալ ենք, որ դու բարեխոս ես լինում. Շնորհակալ ենք, Տեր, որ անբարբար առաջանքներով բարեխոսում ես. Շնորհակալ ենք, որ սովորեցնում ես, կրթում ես. Տեր Աստված, այսօր քո կարիքն ունենք ավելի քան երբևիցե. Խնդրում ենք, հասիր, օգնիր, ձեռք մեկնիր քո ժողովրդին, քեզ սպասող, քեզ հավատացող ժողովրդին, Տեր. Հան մեզ այս գուբից, հան մեզ այս իրավիճակից. Աղաղակում ենք քեզ, օրհնում ենք քեզ, որ բացես դռները, Տեր, բացես դռները, Տեր, բացես հնարավորության դռները, Տեր. Շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք, Տեր Աստված, որ երբ որ քո ժողովուրդը քեզ էր վստահում, չոր դուրս եկավ, Տեր իմ Աստված, ծովից. Երբ որ քո ժողովուրդը քեզ ա վստահում, Տեր Աստված, կրակից դուրս ա գալիս, որ անգամ նրանք չեն վնասվում, կրակը չի այրում, կրակի իշխանություն չի ունենում նրանց վրա. Շնորհակալ ենք քեզ վստահող մարդը, որ արյուծների գուբից դուրս եկավ, ոսկորները չկոտրված եւ կենթանի, Տեր. Շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք, Տեր, որ անապատում չմաշեց նրանց կոշիկներն ու ակուսները. Քեզ վստահած ժողովուրդը ոչ մի բանի պակաս չի ունենում, ոչ մի բանի պակաս չի ունենում. Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, Հիսուս. Հալելույա. Գիտեք, սիրելիներս, Դանիել Մարգարեության 6-րդ գլխում հետաքրքիր տեղ կա, հենց Դանիել Մարգարեի մասին է, որ գրված է, երբ որ Դանիելին հրամայեց թագավորը դուրս անեն գուբից, այնտեղ այսպիսի բառեր ա գրված, 6:23-ը ասում ա, նրա վրա ոչ մի վնաս չգտնվեց, շարունակությունը հրաշալի ա, որովհետև հավատացել էր իր Աստծուն. Հավատա քո Աստծուն, եւ քո վրա ոչ մի վնաս չի գտնվի. Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եմ հռչակում քո կյանքում. Հավատա Աստծուն, եւ ոչ մի վնաս քո կյանքում չի գտնվի. Հալելույա. Ամեն։